Հադրութի շրջկենտրոնում գործող մի ակնտրատեղ ամասն է մշակույթի տանջամասրահում, ընտրողների թիվն այստեղ 2039 է, իսկ մարդկանց հոսքը դեպի ընտրատեղ ամաս առավոտից իսկ անդադար էր, այնպես որ անձրևոտ եղանակն ու հանգստիան օրն ընդհանրապես խոչընդոտ չհանդիսացան ընտրություններին։ Ժողովուրդը գիտակցում է և իրենց քաղաքացիական պարտքն են կատարում, ներկայանում են և իրոք ակտիվություն նկատվում է, չնայած եղանակի այսպես բարենպաստ պայմաններին։ Ոչ մի արտահոս դեպք, ոչ մի խախտում, ոչ մի նման անախորժ երևույթ չի եղել, չի գրանցվել, հանգիստանցում են ներկայն համայնքի երկու ղեկավարների, թեկնածուների վստահված անձիկ, դիտորդներ, նորմալ բնականոն իրավունքով ընդհանուր ընտրությունը։ Ընտրատեղամ ասում էին նաև միջազգային դիտորդներ, հետևում էին գործընթացին, հարցազրույց հրաժարվեցին տալ, փոխարենը խոսեցին ամայնքի ղեկավարի թեկնածուների վստահված անձիկ, 10-ից կեսի դրությամբ ընտրատեղամ ասում խախտումներ ու բողոքներ չեն գրանցվել։ Ի դեպ ասեմ, որ այս ընտրությունները նախորդներից մի որոշակի առանձնահատկությամբ տարբերվում է։ Այսօր մենք բոլորս էլ ընդունում ենք, որ երկու բանը թեկնածունները քաղաքապետի արժանի ազնվորություններ են, եւ չկա, այսպես ասած, բարիկադների բաժանված հասարակություն, չկա հակամարտությունների մթնոլորտ, նույն ձևով անցել է ընտրարշավը, շատ հետաքրքիր եւ առանց ադմինիստրատիվ ռեսուրսների ճնշման։ Հադրութի տարածքային ընտրական հանձնաժողովում ենք յուրաքանչյուր 3 ժամը 1 հեռախոսակապեն ունենում շրջանի համայնքների ընտրատեղամասերի պատասխանատուների հետ։ Իրավիճակն առավոտյան ժամը 11-ի դրությամբ այսպիսինն էր։ Առավել ակտիվ են այն համայնքները, որտեղ 2-3 թեկնածուներ կան գրանցված։ Երևի անձնական շարգրվածություն կելած ավելի ակտիվ են։ 16 համայնքներում 1-ական թեկնածուններ են, 10 համայնքներում 2, 3 համայնքներում 3 թեկնածու և մի համայնքում 4։ Գենադի Երեմյան, Հովիկ Առաքելյան, օր